ինչ քայլերը պետք է անցնենք COVID-19-ի դեմ պատվաստվելու համար։ Պատվաստվելու համար ձեզ հարմար ամսաթիվը եւ ժամանակը կարող եք ամրագրել www.booking.moh.gov.gy վեբկայքում կամ զանգահարեք թեժ գիծ 1522 համարով եւ կապ հաստատեք օպերատորի հետ, որը կօգնի ձեզ գրանցվել։ Գրանցվելու համար ձեզ անհրաժեշտ է անձահաստատող փաստաթուղթ։ Գրանցվելուց հետո SMS-ով կստանաք ամրագրման կոդը, որը պետք է ներկայացնեք ձեր նախընտրած բժշկական հաստատություն այցելելիս։ Հնարավոր է նաև կենթանի հերթ պահել պատվաստման համար նախընտրած բժշկական հաստատությունում, այնուամենայնիվ հերթ կանգնելուց խուսափելու համար խորհուրդ է տրվում նախորոք ամրագրել այցը։ Եթե որոշակի պատճառներով ստիպված եք փոխել ամրագրված այցի վայրը, ամսաթիվն ու ժամանակը, ամրագրման կոդի միջոցով դուք կարող եք փոփոխություն գրանցել էլեկտրոնային համակարգում, որն է www.booking.moh.gov.gy կամ կապ հաստատել 1522-ի օպերատորի հետ։ Ամրագրման ժամանակը կարելի է փոխել այցելությունից ոչ ուշ, քան 1 ժամ առաջ։ Բժշկական հաստատություն ներկայացեք 10 րոպե առաջ, ներկայացրեք անձահաստատող փաստաթուղթ եւ գրանցվեք։ Գրանցվելուց հետո պատվաստման սենյակում դուք կխորհրդակցեք բժշկի հետ եւ կլրացնեք առողջության վիճակը գնահատող հատուկ հարցաթերթիկ։ Դուք կպատվաստվեք այն դեպքում, եթե ձեր առողջական վիճակը գնահատվի դրական։ Բժիշկը ձեզ կտեղեկացնի պատվաստման եւ հնարավոր կողմնակի ազդեցությունների մասին։ Պատվաստման սենյակում պատվաստվելուց հետո ձեզ կտրվի պատվաստման քարտ, որտեղ նշված է պատվաստման առաջին դեղաչափն ընդունելու ամսաթիվը, հնարավոր կողմնակի ազդեցություններ եւ երկրորդ պլանավորված այցի ամսաթիվը։ Պատվաստվելուց հետո 30-ից 45 րոպե մնացեք սպասելու հատուկ տարածքում առողջության վիճակը վերահսկելու նպատակով։ Պատվաստվելուց հետո հնարավոր է ունենաք մեղմ գանգատներ, որի մասին ձեզ կտեղեկացնի պատվաստող բժիշկը։ Եթե պատվաստումից հետո ձեզ կողմնակի ազդեցություններն անհանգստացնեն կամ չվերանան մի քանի օրվա ընթացքում, դիմեք ձեր բժշկին կամ զանգահարեք թեժ գիծ 1522։ Պատվաստման առաջին դեղաչափն ընդունելուց մի քանի շաբաթ հետո պետք է ներարկվի պատվաստանյութի երկրորդ դեղաչափը։ Բոլոր այն անձիկ, ովքեր ընդունել են պատվաստանյութի առաջին դեղաչափը, SMS հաղորդագրության միջոցով կտեղեկացվեն երկրորդ դեղաչափի գրանցման մասին։